Արտագաղթած հայրենակիցները, անկախ նրանից Հայաստանի Հանրապետության քաղաքացի են թե ոչ, եթե ցանկանում են մշտական բնակություն հաստատել հայրենիքում, ապա առանց որևէ մաքսատուրքի և հարկի կարող են ներկրել իրենց անձնական իրերը, տեխնիկա, կահույք, հագուստ։ Հայրենադարձությունը խթանող նախագիծն արդեն շրջանառության մեջ է։ Այս մասին օրերս Facebook սոցիալական ցանցում հայտնեց «Իմ քայլը» խմբակցության պատգամավոր Սիսակ Գաբրելյանը։ Պատգամավորի խոսքով նախագիծը գործող օրենքում կատարվող փոփոխություն է։ Մշտական բնակության վերադառնալու ցանկություն ունեցող հայրենակիցները, եթե 5 տարի չեն ապրել այդտեղ, իրենք օգտվում են այդ արտոնությունից, բայց այստեղ կա երկու շատ կարևոր ներկություն։ Մշտական բնակության վերադառնալ կարող են միայն այն քաղաքացիները, ըստեղությամբ, որոնք այստեղ մշտապես չեն բնակվում։ Իսկ օրենսդրության տեսանկյունից, հատկապես հետօրենսդրության և նաև իրատնօրենսդրության տարաններին տեսանկյունից, մշտապես բնակվում է միտեղ, որտեղ գրանցված։ Հայրենադարձվող քաղաքացիները հաճախ են դժվարությունների հանդիպում։ Երբ ես 1 տարի առաջ տեղափոխվեցի Հայաստան, փաստաթղթային խնդիրներ առաջացան։ 3-ից 4 շաբաթ էր հարկավոր, որ կարողանամ իմ անձնական գույքը ստանալ օդանավակայանից։ Եթե փաստաթղթերը ավելի արագ պատրաստեին, ես 1200-ի փոխարեն կվճարեի ընդամենը 400-ից 500 դոլար։ Լիբանանից, ԱՄՆ-ից կամ մեկ այլ երկրից եկողներին թույլատրվում է ունեցվածքը բերել առանց մաքսաձերծելու։ Խոսքը չի վերաբերում միայն ԵԱՏՄ երկրներին։ Այսօր քաղաքացիներին ասում ենք, որ անկախ են հանգամանքից, դուք քանի տարի եք ապրել, ինչ եք այդտեղ ուտակել, ինչ չգիտեմ ունեցածք ունեք, ինչ կահույք ունեք, տեխնիկա ունեք, ձեր տուն տեղ ամեն ինչ կարող եք վճարել և զրոյական վճարներով պարզապես տեղափոխվել և այդ ձեր կենցաղային ամեն ինչով հաստատվել այդտեղ ձեր հայրենի Հայաստանում, մեր հայրենիքում, հենց այո, նպատակը դա է, այսինքն սա այնպես չի, որ սա հիմնական խթանող գործոնն է, որ հենց քաղաքացիները պետք է վերադառնան Հայաստան, բնականաբար կոռուպցիայի դեմ պայքարը ընթանում, քաղաքական փոփոխություններն են, տնտեսական փոփոխություններն են, և ըստ էության սրանք նույնպես կարևոր խթաններից մեկն են, բայց հասկանալի է նաև, որ քաղաքացիները մշտական բնակության վերադարձող մեր հայրենակիցները չպետք է որևէ տեսակի ըստեության խնդիրներ ունենան մաքսային մարմիններում, որովհետև այդ կառույցը ըստ էության պետական են առաջին մարմիննա, որ հայրենադարձը առնչվի։ Պատգամավորը ընդգծեց, սա լրացուցիչ հնարավորություն է։ Ֆեյսբուքյան գրառումից հետո մի քանի տասնյակ նամակներ է ստացել մարդկանցից։ Մի քանի 100,000 քաղաքացի իսկապես շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, շարունակում է հաշվառված լինել Հայաստանի Հանրապետությունում, և այդ քաղաքացիների, եթե առնվազն 20-30%-ին մենք կարողանանք այս փոփոխություններով շահագրգռել և վերադարձնել հայրենիք, կարծում եմ, դա յուրաքանչյուրի երազանքն է։ Արտոնությունից օգտվելու հնարավորություն տվող երկրից տվյալ դեպքում Հայաստանից բացակայության ժամկետը փոխվել է, նախկին 5 տարին դարձել է 3։ Սահմանափակումներ չկան, սահմանափակումը 1 անձի վերաբերյալ 1 մեքենան է, այն պետք է գնված լինի առնվազն 6 ամիս առաջ, այն էլ տվյալ քաղաքացու անունով։ Մենք այս պահին ենք հակոս գրում, այնպես չի, որ մեր հակոսը հինա կամ մեր տանը օգտվում ենք օգտագործող ֆարմարան, այնպես չի, որ ինքը ասենք օգտագործելու պիտանի չէ, խնդիրը գնում է նրանում, որ եթե դուք հարգելի քաղաքացիներ, ապրում եք մի միջավայրում, ունեք այդտեղ ձեր կենցաղը և արդեն ունեք ձեր, այսպես չգիտեմ, կահույքը, ձեր մահճակալը, ապա այդ ամեն ինչով կարող եք տեղափոխվել, բնականաբար, եթե մի հատ էլ երկու հատ նոր ապրանք մեջ լինի, չեմ կարծում, որ դա ինչ-որ խնդիր կառաջանա, բայց ամբողջությամբ նորի դեպքում, այդտեղ ամենամեծ ցանկության դեպքում նաև Նախագծի վերաբերյալ առավել մանրամասն տեղեկություններ ստանալու համար հարցեր ուղարկեցինք պետական եկամուտների կոմիտե, որտեղից ակնկալում ենք պատասխաններ 5-օրյա ժամկետում։ Նախագիծը մոտ 2 շաբաթից կմտնի ազգային ժողովի օրակարգ։